Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մինչ այդ ներկայացնելու ենք թե հայոց ցեղասպանության այդ կարևորությունը եւ նաեւ արցախցիները այսօր բախվել են նույն իրավիճակին, բայց մի քիչ այլ կարողացել են թողնելով Արցախը դուրս գալ, որպեսզի կարողանան իրենց այս երկրի վրա ապրելը շարունակել Մայր Հայաստանում եւ 1915 թվականին տեղի ունեցած ցեղասպանությունը շատ երկրների կողմից, այսինքն ճանաչվել է, բայց մի շարք երկրների կողմից ճանաչվել է, իսկ այսօր շարունակվում է թե Թուրքիայի թե Ադրբեջանի կողմից ժողովական, որ իրենք չի իրականացվել, չկար եւ այլ նման եւ նաեւ այդ դատապարտումը ցեղասպանության, քանի որ շատ երկրների կողմից չի դատապարտվել, այսօր շարունակվում է աշխարհում հիմնականում մենք մեր վրա զգալով շարունակվում է ցեղասպանությունը։ Մենք պետք է լինենք պայքարող ու շարունակենք այդ հարցը բարձրաձայնել, որովհետեւ վստահ եմ, եթե 88 թվականին հայերը չմիավորվեին եւ միասնական կերպով չպայքարեին, այդ ցեղասպանությունը թե արցախցիների, թե ընդհանուր հայ ժողովրդի հանդեպ նաեւ կլիներ այդ թվականներին, բայց մեր հաղթանակը կանխեց դա ու 30 տարի, 30 տարի մենք ապրեցինք խաղաղ երկնքի տակ, բայց այսօր նորից շարունակվում է այդ ամենը, մենք քանի որ դա մենք ենք դրանով անցել, պետք է մենք այսօր ամբողջ հայ ժողովուրդը պետք է համախմբվի, դառնա միասնական, որպեսզի նախ կանխի, հետո պահանջի, որպեսզի աշխարհը ընդունի այդ ամենը եւ այն երկրները, ովքեր հիմնական պատասխանատուն են ցեղասպանության, կոտորածների, այդ երկրների դեմ, չգիտեմ, կիրառելով սանկցիաներ, չգիտեմ, տարբեր միջոցներ կիրառելով փորձել կանխել, որպեսզի աշխարհում չկրկնվի ցեղասպանություն։ Ինչ է կարծում, պատահական է, որ Հայաստանի իշխանությունները եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանն այս օրերին խոսում է ինչպես այն մասին, որ հայոց ցեղասպանությունն այլևս Հայաստանի օրակարգում առաջնահերթություն չէ, այնպես էլ այն մասին, որ Արցախյան շարժում այլևս չի լինել։ Այս զուգահեռը եւ այս երկուսից հրաժարումը միաժամանակ պատահական է։ Գիտեք, ես այդ հարցին այսպես կպատասխանեմ, մի ժամանակ դեռ սկսած արդեն 20 թվականից ասում էին Արցախը թե աշխարհի համար, թե Հայաստանի համար կռվախոնձոր է եւ Արցախի համար ցավոք պատերազմները շարունակվում է, թե կոտորածները շարունակվում է եւ այսպիսի մի անիմաստ թեզ կար Արցախը տանք, հանգիստ ապրենք ու այսօր Արցախը տվել ենք, այսօր Արցախը պարտվել է մարդիկ զոհել են իրենց հանուն Արցախի, բայց այսօր չկա Արցախի տարածքը, Արցախը չկա։ Արդյոք մենք հանգիստ ապրում ենք։ Հիմա էլ ասում են, որ կանխարգել ենք, ասենք, որ այդ նշաձողը իջացնենք, ցեղասպանություն թեման փակենք, Արցախի այսօր արդյոք Հայաստանի Հանրապետության սահմանները անվտանգ են ու ապրում են խաղաղության մեջ։ Վստահ եմ, որ չէ, քանի որ այսօր Հայաստանի Հանրապետության տարածքներում, այսինքն տարածքներից ադրբեջանցիները գտնվում են մեր տարածքներում ու մեր տարածքներում իրենք դիրքավորված են ու նույն ձև շարունակվում է ու նաև Ադրբեջանը այսօր բարձրացել է մի հարց, որ գոյություն ունի Արևմտյան Հայաստան, Արևմտյան Ադրբեջան, որը հենց ինքը նկատի ունի մեր տարածքները, եթե մենք այդ ամենը աշկ ենք փակում ու գնում ենք խաղաղության, արդյոք այդ խաղաղություն ասվածը պայմանագիր ստորագրելը երևացող է ու դա կլինի։ Իմ կարծիքով տեսնելով այս ամենը, չէ, եթե մենք չկանգնենք ու դրա դեմը չառնենք, այսինքն հիմա ոնց է ուժեղին է ամեն իրավունք, եթե մենք ուժեղ չլինենք, եթե մենք ամեն անգամ լռենք, պարտվենք, մենք խաղաղության չենք հասնի։ Մենք ոնց է ինչպես է ասել Մոնտե Մակրոնյանը, խաղաղություն մենակ պիտի լինի հաղթանակով, առանց հաղթանակի անկարելի է խաղաղությունը։ Ու դա ճիշտ խոսքեր է, եթե դու թելադրես ուժեղ լինես, քո հետ կնստեն հաշվի ու նաև քայլեր չեն ձեռնարկել, որպեսզի քեզնից տարածք վերցնեն, հող գրավեն, քեզ կոտորեն եւ այլն։ Եթե դու թույլ ես ու կատարում ես դիմացի նման թշնամու ասածները, վստահ եմ, որ չես հասնի խաղաղության։ Մեր իշխանությունները նաև պնդում են, որ Արցախի հարցի բարձրացումը եւ այս խնդրի շարունակականությունը ազգային անվտանգության սպառնալիք է Հայաստանի։
այնպեսի հարցեր դες որ այսօր դա այս օրերին համահունչ նաև ես այս պահին ելույթ եմ ունենում խորհուրդ անունից մի քիչ ճիշտ չի լինի իմ խորհրդի հետ չքննարկելով այդ հարցին պատասխանել ես կարող եմ ասել իմ կարծիքը դրա շուրջ այլ հարթակներում ոչ այստեղ բայց մի բան կասեմ որ մենք իրավունք չունենք լռելու որովհետև թե Արցախի համար թե Հայաստանի Հանրապետության համար մարդիկ իրենց կյանքն են զոհաբերել թե Արցախի հողում թե այստեղ հայ արյուն է թափված ու մենք լռելով մենք չպայքարելով դառնում ենք թշնամու համար թե անտարբեր մեզ ցույց է տալիս անտարբերություն դառնում են այդ մարդիկ ոչ ճիշտ տեղը զոհված, բայց դա այդպես չէ եւ հանուն իրենց պայքարի ու իրենք զոհվել են հաղթանակով մենք պարտավոր ենք այսօր պայքարել։ Մի բան էլ կա, իշխանական այսպես թեզ կա, ասում են չեք թողնում արցախցիները հանգիստ ապրեն, տուն տեղ դնեն, հանգստանան եւ առաջ շարժվեն։ Հիմա նկատի ունեմ վերադարձի մասին խոսելով եւ այլն։ Ինչ է ուզում այսօր արցախցին իրականում։ Քանի որ Հայաստան Հանրապետությունը արցախցիների անվտանգության երաշխավորն է, այսօր ես որպես հասարակ արցախցի, հասարակ քաղաքացի, գիտեք, ինձ մի պահ մտքումս հարց եմ տալիս։ Ես պետք է իրենց պաշտպանվեմ, թե իրենք պետք է ինձ պաշտպանեն, այսինքն իրենք լինելով իմ անվտանգության երաշխավորը, ես փորձում եմ իրենցից պաշտպանվեմ։ Մի քիչ իրականությունը sense խանաշփոթի մեջ է հուսով եմ ամեն ինչ լավ կլինի մոտ ապագայում եւ այս պայքարը որ սկսվել է իր հաղթանակը կունենա